Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ, այսօր ես Ազատ Արշակյանն եմ, այսօր ինձ վստահվել է խոսափողը մի պայմանով, կարճ խոսելու պայմանով, հիմա ես ձեզ բոլորին խնդրում եմ ուշադիր լինել, մի կարևոր հայտարարություն եմ անում, մեր ընկերներից համախմբում կուսակցության նախագահ Վարդան Օսկանյանը և ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը հենց նոր մեկնեցին Երևան մասնակցելու բոլորիս հայտնի և բոլորիս համար շատ թանկ մի մարդու հոգեհանգստին, Արթուր Սարգսյանի հոգեհանգիստն է, հաց բերողի հոգեհանգիստն է, ես ձեզ խնդրում եմ մեկ րոպե լռությամբ հարգել նրա հիշատակը։ Շնորհակալություն, քանի որ պարտավորվել եմ շատ կարճ խոսել, ես հիմա ուղղակի պետք է հերթով ձայն տամ ձեր և մեր պատգամավորության թեկնածուներին։ Առաջինը, ինչպես և արժանի է Գյումրի քաղաքին, մեր կին թեկնածուին եմ ձայն տալիս, ուր է, համեցեք, լսենք մեր թեկնածուին, համեցեք։ Շնորհակալություն։ Ողջունում եմ բոլորիդ, ողջունում եմ բոլորի սիրելի հայրենակիցներ, շատ ուրախ եմ, որ բոլորս այստեղ ենք հավաքվել, և ինձ համար շատ մեծ պատիվ է գտնվել իմ ավագը գործընկերների կողքին, ովքեր իրենց շատ մեծ ներդրումն ունեն Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության, բանակի հզորացման գործում և մնացած բոլոր առօրյա գործերում իրենց շատ մեծ ներդրում ունեն։ Իմ առաջադրվելը որպես պատգամավորության թեկնածու իզուր չէ։ Այն խորհրդանշում է մեր դաշինքի, օրո դաշինքի այն համոզմունքը, որ փորձի և երիտասարդության համաձուլումն է։ Վստահ եմ և լցված եմ հավատով, որ կկարողանամ սատար կանգնել իմ ժողովրդին, իմ հայ ազգին, իմ շիրակցիներին։ Հենվելով մեր դաշինքի ներկայացրած ծրագրային բոլոր դրույթներին, մենք երիտասարդներս ունենք կարևոր ասելիք և ինչու չէ անելիք, և պետք է անտարբեր չմնանք մեր երկրում ստեղծված խնդիրներին։ Մեր դաշինքը ներկայացնում է 365 օր կոչվող ծրագիրը, որը յուրաքանչյուր ընտրողի կներկայացնի իր մեր իրականացվելիք փոփոխությունների ամենօրյա պատկերը։ Որևէ մեկը չի կարող բռնանալ իմ ազգի, իմ ժողովրդի ազատ կամքի դրսևորմանը։ Վստահ եմ, որ մենք ունենք հզոր, խելացի, խոհեմ և ազատ հասարակություն։ Եվ վստահ եմ, որ մենք բոլորս ճիշտ ընտրություն կկատարենք, մենք այդ ուղու վրա ենք, կունենանք արժանավայել ապրող ընտանիքներ մեր երկրի ներսում, մեր ապագան, մեր պետության անվտանգությունը հզոր և ապահով կլինի։ Վստահ եմ, որ միահամուր ուժերով մենք կհասնենք մեր ուզած հաղթանակին, կունենանք մեր երազանքների զարգացած, կայուն, ազատ և իրավական պետությունը։ Մենք պետք է ունենանք արժանապատիվ ընտանիքներ մեր ցանկացած հզոր հայրենիքում։ Հաջողություն եմ մաղթում բոլորիս, բոլորս դեպի հաղթանակ։ Շնորհակալ եմ։ Հարգելի գումրեցիներ, ընտրեք Ռիմա Սարգսյանին, ապագա ազգային ժողովը նաև գեղեցիկ կլինի, գեղեցկուհի է։ Հաջորդ
Թեկնածուն, որին խնդրում եմ ուշադրի լսեք, Ասոյան Հովանես, համեցեք. Հարկերի գյումրեցիներ, այսօր երգիրը բոլորս գիտենք արդեն, կանգնած է մի միջոցառման առջև, որը հետագայում որոշելու է մեր կյանքի որակը, առաջիկա մի քանի տասնամյակների համար։ Դրա համար մենք մեր դաշինքը կոչ է անում մասնակցություն այս ընտրություններին և մասնակցություն գիտակցաբար։ Չկա մի ընտանիք այսօր Հայաստանի Հանրապետությունում կամ մի մարդ, բացի մի քանի տոկոսից, երևի մի 3-4 տոկոսից, որոնց ձեռնտու է այս իրավիճակը Հանրապետությունում։ Չկա մի մարդ, որը այսօր չի հասկանում, որ փոփոխությունը անհրաժեշտ է։ Մենք մեր դաշինքը եկել է ներկայանալու ձեզ իր ծրագրային դրույթներով, իր մտահոգություններով, կիսվելու ձեզ հետ և ձեզ ներկայացնելու, թե ինչ ենք անելու մենք իշխանության գալուց, ինչ ենք պատրաստվում անել և ինչ քայլերով ենք գնալու առաջ։ Ես ձեզ բոլորիդ կոչ եմ անում ակտիվ մասնակցել ընտրություններին, ձայնը տալ մեր դաշինքին, ինչու համար, կա մի հիմնավոր պատճառ։ Մեր դաշինքը գլխավորում են 3 փորձառու մարդիկ, որոնք իրենց ապրած կյանքով, իրենց աշխատանքով ապացուցել են, որ կարող են, ունակ են և ազնիվ են ժողովրդի առաջ։ Դրա համար էլ ես կոչ եմ անում, որ մենք ձայնը տանք դաշինքին։ Ես չեմ ուզենա շատ երկար խոսել, ձեր ժամանակը շեղել, որ մենք դեր ժամանակ կունենանք իրար հետ զրուցելու, դրա համար կարճ եմ ասում, որպիսի ավելի երկար ժամանակ ունենան մեր լիդերները խոսելու, ներկայացնելու իրենց ծրագրերը, իրենց տեսլականը, դուք ավելի լավ պատկերացնեք, թե ուր է գնում դաշինքը, ինչու համար ենք ոտքի ելել։ Շնորհակալություն, ձայնը տանք մյուս թեկնածուներին և մեր լիդերներին։ Շնորհակալություն, բարեկամներ, հիմա ես Հովանեսի բացիկն եմ ստացել, տեսեք ինչ է գրված, ձեր ձայնը մեզ, իշխանությունը ձեզ, ուրեմ ձեր ձայնը տալիս եք թիվ 8 պատգամավորներից ում ուզում եք, իշխանությունը միայն ձեզ, Հովանեսյան Հովանես, համեցեք։ Հարկաժան գյումրեցիներ, գիտեք, շատ մենք այսպես լուրջ ժամանակահատված ենք ապրում, դուք պետք է որոշեք, թե մենք հետագա մեր ապագայում ինչ իշխանություն ենք ընդրում և ինչ բախտ և ճակատագիր։ Այն մարդիկ, ովքեր մեզ 40 տար անընդհատ հուսախապ են արել և երկիրը ոչ մի առաջ ընդհատ չի արձանագրել, բացի բանակաշինությունից, որտև դա պարտադրված էր կյանքով և մեր ամեն ինչով։ Ես ենթադրում եմ, որ մենք թիգունքում շատ ծանր պարտություն ենք կրել։ Մենք թիգունքում ծանր պարտություն ենք կրել և այդ պարտությունը դուք բոլոր տեսնում եք, հատկապես Գյումրին է դազգում։ Մենք եթե վաղը ապրիլի 2-ից հետո զարթենք երինքներս մեր խղճի հետ, հանգիստ չմնացինք, դուք հասկանում եք, մենք պետք է մենք ինքներս ամեն մեկս մեր խղճի հետ հաշտ լինենք։ Այսօր գալիս են, խոստանում են ճանապարհներ կսարքենք, գազեր կքաշենք, ընկերներ, դրանք բոլորը խաբեություն է, մեզ պետք է արտար նորմալ երկիր, որտեղ գազներ, ճանապարհներ ինք իրենք կկառուցվի։ Ես ձեզ խնդրում եմ, ապրիլի 2-ին այնպիսի ընտրություն կատարեք, որ ձեր խղճի հետ հաշտ և նորմալ արթնանաք հաջորդ օրը մեկ այլ և նորմալ երկրի մեջ ապրելու միտումով։ Ես իմ ելույթը ավարտեցի, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, որպեսի իսկ շղթա չստացվի պատգամավորի թեկնածուների, ես առաջարկում եմ, ու այդպիսի իրավունք ունեմ, թող հիմա մի երկու խոսք ասի, բոլորիս հայտնի, ռեժիսոր, դերասան, բանաստեղծ և այս պահին չթաքնված Սարգիս Միքայելյանը։ Ողջույն, սիրելի գյումրեցիներ, այո, այսօր թե Հանրապետությունում համբերության բաժակն է լցվել,
Եվ թե դանակը հասել է ոսկորին։ Եվ Երևանից մի ստվար արվեստագետների խումբ միացել է օրո դաշինքին։ Ասեմ ինչու, որովհետև միայն օրո դաշինքի քաղաքական լիդերներից ենք սպասում հայրենիքի հետագա ճակատագրի ուղղում և կարգավորում։ Այսինքն, մենք կոչ ենք անում, տվեք ձեր ձայնը օրո դաշինքին, ապրեք բարեկեցիկ կյանքով և պահանջեք այն ամենը, ինչ հասանելի է ձեզ, օրո և հաղթանակ։ Շնորհակալություն Սարգիս, ձայնը ես հիմա տալիս եմ Հովհաննեսյան Վահագնին, համեցեք։ Շնորհակալություն, ես խոսքս ուրիշ կետից էի ուզում սկսել, սակայն երբ որ առավոտյան իմացա մեր հանրահավաքի համար չեն ցանկացել հոսանք տրամադրել, ես ուզում եմ այդ պարոններին մի երկու խոսք ասել։ Այս մարդկանց մոտ ոչինչ չի փոխվել, նույն մեթոդանաբանությունն է, մարդկանց վախեցնել, հոսանք չտալ, խոչընդոտել և այլը։ Իրենք, մենք մեկ է, հաղթելու ենք, վախտ է ուշ, մենք հաղթելու ենք, որովհետև մենք ճիշտ ենք, մենք պարոյական ենք, մենք երիտասարդ ենք, մենք նոր ենք, իսկ երիտասարդը միշտ հաղթելու է վերջում, սա անպայման լինելու է, և վաղ իրենք գալիս են մեզ շողոքորշտելու, բայց մենք նրանք չենք ընդունելու, իրենց տեղը ցույց ենք տալու։ Տարիներ առաջ, երբ որ մենք թատրոնում ենք, այստեղ պարոն Հովհաննեսյանի հետ տեղ չկար թատրոնում, այնքան մարդ էր հավաքվել, որ մի մասը դրսում էր մնացել, մի կին մոտեցավ ինձ, ասես, տղա ջան, ես քեզ ճանաչում եմ հեռուստահաղորդում, խնդրում եմ, փրկեք մեզ այս տրկությունից։ Այդ խոսքերը ես չեմ կարողանում մոռանալ, և ես իմ ներսում ես կարծես թե երթվեցի, որ ես ամեն ինչ անելու եմ, իմ ամբողջ ուժը, գիտելիքները ներդրելու եմ նրա համար, որպեսզի այդ մարդիկ ունենան արժանապատիվ ապագա, արժանապատիվ կյանք։ Հիմա, որ մենք թվարկեցինք բազմատիվ խնդիրներ, որ կա չկավորություն, անտարբերություն, կամայականություններ, այս բոլորը մի պատճառ ունի, պատճառը այն է, որ ամբողջ իշխանությունը կենտրոնացվել է մի մարդու ձեռքում, մի խումբ մարդկանց ձեռքում, և քաղաքական և տնտեսական իշխանությունը կուտակվել է մեկ կամ մի քանի հոգու ձեռքում։ Ես արգելակում է երկրի զարգացմանը, սա է հիմնական պատճառների պատճառը։ Եթե մենք կարողանանք այս խնդիրը լուծել, այսինքն անհրաժեշտ է իշխանության տարանջատում, սա ամենակարևոր խնդիրն է, քաղաքականությունը զատել բիզնեսից, պետք է բոլոր իշխանական թևերը անկախ լինեն, մենք չունենք դատական իշխանություն, մեր կուսակցության և հետո նաև դաշինքում կարևոր կետեր կա, դատական իշխանության ընդրության հարցը, թե ինչպես կարել է դատական իշխանություն ընդրելով ներկայացնել ժողովրդին, ընդրական ձևով, ուրեմն մեր խնդիրը ոչ միայն կարգ ու կանոն հաստատելն է երկրում, կտրուկ բարեփոխումներ անելն, այն ինստիտուտները, որոնք չեն աշխատում, օրինակ կարող եմ մեկը բերել, արմիությունների ինստիտուտը, դրանք աշխատացնելն է, մեր խնդիրը նաև այդ ինստիտուտները նորից աշխատեցնելն է։ Եվ այսօր վերջացնում եմ, այսօր մենք այս պայքարում մենակ չենք, դուք գիտեք տարիներ շարունակ մենք պայքարել ենք, որպեսզի երկրում կարողանանք փոփոխություններ իրականացնենք, մենք այսօր մենակ չենք, մենք դաշնակիցներ ունենք, և այդ դաշնակիցները արժանավոր մարդիկ են, պետական գործիչներ են, զինվորական գործիչներ են, որոնք իրենց կյանքը, իրենց առողջությունը դրել են հայրենիքի երկրի պետականության համար, դիվանագիտական ճակատում կրված մարդիկ են, որոնք մեծ հաջողություններ են արձանագրել, մեծ ներդրում ունեն Հայաստանի պետականաշինության մեջ, և ես ասուս մի բան եմ խնդրում, թող Աստված մեզ ուժ և համբերություն տա, ժառանգություն, համախմբում և հաղթանակ։ Շնորհակալություն, պարոն Բալոյանը հրաժարվեց, որտեղ արդեն ինքը ուրիշ առիթներով դեռ շատ առիթներ կունենա ձեզ հետ հանդիպելու ու իր խոսք ասելու, այս անգամ իր հերթը զիջում է պարոն Իգիթյանին, Լևոն Իգիթյան, ձեզ ձայնը տվեք Լևոն Իգիթյանին։ Ողջույն սիրելի շիրակցիներ,
Ուրեմն այս օրերի ընթացքում բազմաթիվ падգամավորության տեխնացուներ, ովքեր նախկինում մեր կամ այլ միջոցներով ընդրվել են եւ ինչպես միշտ 5 տարիների ընթացքում կորչել գնացել։ Իրենց սենյակներից դուրս չեն եկել եւ չեն հանդիպել մեր ժողովրդի հետ, չեն իմացել, չեն տեղեկացել մեր ժողովրդի մոտ գոյություն ունեցող խնդիրները։ Ես ուզում եմ մի բան ասել։ Ես ապրում եմ Շիրակի մարզում Ախուրյան համայնքում, ձեզ պես, ձեր նման, ձեր կողքին։ Եվ ամեն օր մեր ժողովուրդը խոսք ունի։ Մեկ տնից չենք, մի հալի ենք, չէ՞։ Ժողովուրդ, ես ուզում եմ, որպեսզի դուք ապրիլի 2-ին այնպիսի ընտրություն կատարեք, որ հաջորդ օրը այրոպորտներում չճանապարհեք ձեր հարազատներին, որովհետև ամեն օր բոլորդ համակարգչի դիմաց նստած սպասում եք Skype-ի մի զանգի, որպեսզի տեսնեք ձեր զավակին, ձեր աղջկան, ձեր եղբայրը, ձեր քրոջը, որպեսզի գոնե հեռավորության կարոտը մի քիչ այդ Skype-ի միջոցով առնեք։ Ոչ, եկեք ընդրենք այնպիսի ընդրություն անենք, այնպիսի իշխանության ուժ ընդրենք, ով հաջորդ տարիներին կիրականացնի այնպիսի գործողություններ, որոնց շնորհիվ կապրենք մենք բարեկեցիկ երկրում։ Մեր երկիրը հիմա կանգնած է ծանր ճգնաժամի եւ տնտեսական եւ քաղաքական խնդիրների առաջ։ Եկեք կատարենք ճիշտ ընդրություն։ Բոլորիդ խնդրում եմ ձեր վստահության քվել տալ 8-րդ քվյաթերթիկի ցանկացած տեխնազույի եւ ունենալ բարեկեցիկ ապագա։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Պարոն Շարյան, համեցեք ձեր հերթն է։ Շնորհակալություն։ Ուրախ եմ նորից ողջունելու առիթը ունենամ իմ գյումրեցիներին, իմ հարազատ քաղաքի ու մարզի բնակիչներին։ Այսօր Հայաստանի ամենախնդիրներով շատ մարզը լինելով հանդերձ, մենք ունենք թիմ, որը եկել է ընդրության մասնակցելու ու ձեզ տվել է հնարավորությունը ընդրության միջոցով այդ խնդիրները լուծող իշխանություն ձևավորելու։ Հարգելի հայրենակիցներ, 10,000 դրամով, որը 5 տարվա ընթամենը օրական 7 դրամ գումար է կազմում, դուք դրանով ոչ մի բանի չեք կարողանա հասնել։ 10,000 դրամ վերցնելով, ես ինչի եմ այսպես վրտոված, որովհետև ձեր վերցնելով, ձեր քվեն տալով, դուք վնասում եք հանցես համել ինձ։ Ես գոնե չեմ ուզում, որ որևէ մեկը վնասվի իմ հարազատ քաղաքից ու մարզից։ Հիմա, որպես երիտասարդ, ես տեսնում եմ պլակատներ, որոնց վրա գրված է «Վերջ արդագաղտին», «Արտար արտարադատություն», «Արտարություն»։ Իհարկե, սրանք այսօրվա դերությամբ մեզ արդեն թվում են երազ, որը որ այդպես պետք է չլիներ։ Ես ամեն ինչ անելն եմ ու ամեն ինչ անելու եմ, որ այդ արտարությունը լինի, որ արդագաղտը կասեսվի։ Բայց այդ ամեն ինչը կախված է ձեզնից։ Դուք եք այս երկրի իշխանություն ձևավորողը։ Եթե ձեր ձեռքից վերցրել են, ունեք վերջին անգամ բացառիկ հնարավորություն իշխանությունը դուք ինքներդ ձեզ վերադարձնելու, գնալով ոչ մի դեպքում հանրապետական կուսակցությանը ձեն չտալով։ Այդ ամենակարևորն է, ժողովուրդ ջան։ Հիշեք, որ այսօր նոր մեր պարոն Արշակյանը ասաց, որ պարոն Օսկանյանն ու պարոն Մարտիրոսյանը գնացել են հաց վերողի մահվան այդ արարողության ու հոգեհանգստի կարգին մասնակցելու։ Մենք ինչու պետք է ունենայինք Արթուր Սարգսյանի կարիք։ Ես չեմ ուզում, որ մենք Արթուր Սարգսյանի կարիք ունենանք։ Չեմ ուզում, որ մենք այն երկիրը ունենանք, որ Արթուր Սարգսյան մեզ պետ լինի, որ գնա նեղության մեջ հասնի, իր մարդական ընկերներին տանի հաց հասցնի։ Ես դա չեմ ուզում։ Արթուր Սարգսյանը այսօր ինքը դարձավ լեգենդ, բայց լեգենդ դարձավ այս վատ իշխանական համակարգի պատճառով, որ ժողովրդին ստիպեց հելան իրադեմ, վերջում էլ բլոկադա արեց, ոչ մի տեսակ հաշ չեր ուզում նես թողնել, ուզում էր ժողովրդին, այն պայքարի ժողովրդին, որոնք որ Արցախ են ազատագրել, որոշում էր, որ այդ ժողովուրդը պետք է մահանա, ու մահանա սովից, ու Արթուր Սարգսյանի նման մարդկան շնորհիվ է, որ այսօր մենք կանք։ Ու ես չեմ ուզում նորից Արթուր Սարգսյանի կարիք ունենանք։ Ես կրկնում եմ, գնում եք ընդրության 8-րդ քվեաթերթիկն եք վերցնում ցանկացած տեխնազույին ցայնը տալով, դուք հանրապետական կուսակցությանը ասում եք ոչ։ Շիրակի մարզը ու հատկապես Գյումրի քաղաքը, թե 2008,
թե 2013 թվականներին դա ցույց տվել է, որ կարող է, ու վերջին հնարավորությունը ունենալով հանդերձ, դուք պետք է դա ձեր ձեռքից բաց չտոնեք։ Վերջին հնարավորությունն է կոնկրետ ընդրությունով իշխանություն ձևավորելու։ Յուրաքանչյուրը դիմացեք, յուրաքանչյուր անձ արժեք է Հայաստանի Հանրապետությունում։ Դրա համար է, որ Արտուր Սարգսյան անձի մահը այսքան մարդու էր համախմբել, որովհետև այդ մարդը լեգենդ էր, այդ մարդը օրինակ էր, ու այդ մարդը պետք է չմահանար, ու այդ մարդկանց կարիքն է պետք է չունենանք, որ մահանան։ Բոլորդ իմացեք, ձեր քվեն զենք է, որը պետք է դուք դիպուկ օգտագործեք։ Շնորհակալություն։ Շնորհակալեմ, հարգելի գյումրեցիներ, տեսեք ինչ հրաշալի համերաշխություն էր բոլոր թեկնածուները, անկախնայից, որ նրանք իրականում մրցակից են, նրանք իրականում մրցակիցներ են, բայց ինչքան համերաշխ հանդուրժող են, կոչ են անում ընտրել թիվ 8-ը, իրենցից ում որ ուզում եք ընտրեք։ Ես հիմա ոչ գյումրեցու ձայն կտամ, պայմանավորենք շատ կարճ, երիտասարդ, արդեն պատերազմի վետերան, նոր, հենց նոր հագուստը փոխած զինվորականին, համեցեք։ Բարև ձեզ, հարգելի գյումրեցիներ, ամենասկզբում ուզում եմ իմ սրտից ջերմ շնորհակալությունը հայտնել բոլորիցդ, որ այն նեղ օրերին մեզ այստեղից օգնեցիք ամեն կերպ, և ուզում եմ հիշեցնել, որ գյումրեցին, ինչպես որ ողջ աշխարհին է ապացուցել իր ուժը, իր հզորությունը, այդպես էլ մարտական գործողությունների ժամանակ ունեցել ենք մարտական ընկերներ ու տեսել ենք նրանց դուխն ու ուժը։ Սիրելի գյումրեցիներ, սիրելի հայրեր, մայրեր, բոլորիդ հիշեցնում եմ, որ այս երկիրը ձեր երկիրն է, ձեր տղաներն են գնացել պոստեր, ձեր տղաներն են պայքարել, ինչի պիտի այս տատիկը, պապիկը ինչ որ ֆինանսականի պատճառով իր գլուխը կախի, իր տղաներս երկիրը պահել, ու իրավունքն իրենն է, նա պարտավոր է ապահովել և այս պետությունը։ Սիրելի գյումրեցիներ, հիշեք միշտ, մենք ամեն ինչ պետք է սկսենք հիմքից, մանկապարտեզ, դպրոց, և այս ամենը մեր բանակը, նորից հիշեցնում եմ, սկսվում է մեր օրորոցներից, մենք պետք է այդ հայրենասիրությունը այնտեղից մտցնենք։ Ես իմ մարտական և զինակից ընկերների անունից եմ այսօր այստեղ ներկայանում, և ձեզ կոչ եմ անում, այստեղ միավորված են այն թիմերը, մեր վետերանները, ովքեր իրոք պայքարել են, ովքեր իրոք կռվել են այս երկրի համար, և մեր քառորդյա պատերազմի մասնակից տղերքը, նրանք ունեն այդ ապացույցը։ Եվ կոչ եմ անում բոլորիդ, միավորվեք և համախմբվեք, մենք ունենք այդ հաղթանակի գաղտնիքը, և այդ հաղթանակը նաև լինելու է այս դաշինքինը, որովհետև իրական հաղթողները մենք ենք, և մեր գործով դա արդեն ձեզ ապացուցել ենք։ Սիրելի գյումրեցիներ, ես չեմ կասկածում ձեր համախմբվածության վրա, մենք արդյունքները կտեսնենք, շնորհակալություն եմ հայտնում բոլորիս։ Շնորհակալություն։ Եվ հիմա ես դա ասելու եմ հատուկ հպարտությամբ, որովհետև սրանից մի քանի տարի առաջ Գյումրին բացառիկ բան արեց, ընդհանրապես իշխող ուժերը 77% չեն ստանում իրենց հայրենի ծննդավայրում, գյուղում, գավառում, քաղաքում, ես չգիտեմ, բնակավայրում այդպիսի տոկոսներ չեն լինում, ուրեմ ընդդիմադիր, այնտեղ գրված է վերջ արտագաղթին, հայրենադարձ, հնարամիտ, խելացի, բարի, գովեմ, շարունակեմ, Ռաֆի Հովանիսյան, շարունակություն։ Բարև Գյումրի, Շիրակ աշխարհ, Հայաստանի հարազատ և հպարտ քաղաքացիներ, ես Հայաստան վերադարձա Արցախյան շարժման ազատամարտի զուգահեռ մեծ աղետի երկրաշարժի օրերին, երբ Գյումրին, Արթիկը, Մարալիկը
Ոչ հիսիսային Հայաստանը, Սպիտակը եւ Կիրովագանը, Վանաձորը ենթարկվեցին ահավոր աղետի։ Պաստորեն, դուք հրավիրեցիք իմ վերադարձը հայրենի երկիր եւ երկրաշարժից մի քանի օր անց մորս վարդիթերի հետ Գյումրիում էի պլադակների մոտ խարույկների գիշերային սկով, գիսելով ձեր ցավը, որ դուք դարակ եւ դանում եք թասիբով Գյումրին, Շիրակը, ողջ Հայաստանը, իր ցավը, իր պայքարը, իր վերքը եւ իր սխրանքը դանում է թասիբով։ Եվ այս տարիների ընթացքում մենք իրար կարծեք դարձել ենք ընտանիքի անդամ, իրար հարազատ, գիսել ենք հաց եւ հույս, ուրախություն, հուսախապություն եւ նորից պայքարի ոգի, որովհետեւ կարող ենք մեկ-մեկ պայքար տանել, վերջին չհասնել, բայց այդ հոսանքը շարունակվում է։ Եվ Գյումրին որպես հայրաքաղաք, թասիբի քաղաք, թույլ չի տվել եւ թույլ չի տալու, որ որևէ մեկը գերձարար մեքենայի շեֆ գուսակցապետից սկսած մինչև ամենավերջին չինովնիկը իր փոխարեն ինչ որ համար խփի։ Եվ դուք որոշեցիք խփել ձեր խղճի համարը մի քանի տարի առաջ, եւ այս տարի ձեր խղճի, մեր պայքարի, մեր հաղթանակի համար ուտն է, հավերժության ուտը, ժառանգության ուտը, համախմբման ուտը, մեր երկրի միասնության ուտը։ Եվ այն ժամանակ, երբ արդեն բարձրացել է Մագի շենքի առջև մեր պետական դրոշը, ես որպես երկրի արտգործնախարար, դրանից հետո ես ստացա ձեզանից այնպիսի վստահության քվե և ոչ կյանքի համար պատասխանատվություն, որը ես բարտավորվում եմ որպես ձեր շարքային համակարգացի իմ գործընկերների հետ վերադարձնել ձեզ գողացված հաղթանակը և հաղթանակները։ Եվ դրա համար ռազմավար Արցախի հերոս գեներալ Օհանյանը, հմուտ դիվանագետ Օսկանյանը, ամենադարբեր մարզերից մասնակետներ, մտավորականներ, մշակներ, գյուղացիներ և քաղաքացիներ, երիտասարդներ և զինվորներ, տնտեսության, դիվանագիտության, քաղաքագիտության մշակույթի գրողներ միացել են ստեղծելու համար Արցախի, Հայաստանի Հանրապետության և Սփյուռքի միացյալ ուժ, որ առաջարկելու է համապարփակ ծրագիր, և եթե այդ ծրագիրը չունեք, վերցրեք մեր շտաբներից այդ ծրագիրը, որը բերելու է այդ նոր Հայաստանին, որը չի ունենալու քաղաքական բանդարգյալներ, որտեղ սասնա ձրերի նման նվիրյալներ պիտի պետ չունենան սեփական երկրում այս հուսահատությունը, այս մթությունը, այս անարդարությունը արտահայտել իրենց ուրույն ծրագրով, այլ երբ բոլոր հայերը և հայաստանցիները կլինեն ազատության մեջ, մենք բարտավոր ենք ժառանգել մեր նոր սերունդին, ժառանգել ստեղծագործ, ազատ, արդար, ամբողջական հայրենիք։ Եվ սրա համար հենց Գյումրու օրինակով մենք պետք է դուրս գանք մեր սեփական վախից, ստրկամտությունից և խփել այն հավերժության խղճի համարը, որը բերելու է իրական փոփոխության։ Աշխատադեղեր, արժանապատվություն, աշխատավարձեր,
այլևս ոչ մի հայ ընտանիք դոմիկի դանիկի դակ եւ հայրենիքը դարձնել վերադարձի ներքաղտի երկիր եւ ոչ թե փախուստի Սա է մեր հավատով հանքանակը եւ դրա համար մենք պատրաստ ենք համագործակցել քաղաքական բոլոր ուժերի քաղաքացիական հասարակության շարքային քաղաքացիների հետ բերելու համար այդ նոր Հայաստանը եւ մենք խոստանում ենք ձեզ հանցն ենք առնում հաղթանակը վերադարձնելով իշխանությունը սահմանադրորեն վերադարձնելով ժողովրդին գազմակերպել ռազմավարական վերանայում բոլոր ոլորտներում ներքին հանրային եւ միջազգային որպեսզի մեր բոլոր բարդավորությունները իրավունքները շահերը հիմնված լինեն քաղաքացու իշխանության մարդու իրավունքի ազգային շահի եւ մեր պետության ինքնիշխանության եւ միասնության վրա եւ ուրեմն որ մեզ հուշում են ժպտացեք ես ժպտալ լավ գիտեմ եւ մենք էլ գիտենք ժպտալ եւ ողբերգության երեսին նաեւ բարդալ հաղթանակ դոնել բայց մենք նախ եւ առաջ ժողովրդին պիտի ժպտալու դեղ տանք դոնախմբելու դեղ պիտի տանք արցախյան ճակատից որտեղ մեր զինվորները ծառայում են մինչև Երևան եւ Գյումրի եւ Վանաձոր սահմանից սահման եւ ան սահման մեր սերը պիտի ներդնենք մեր երկրի բարորության եւ առաջընթացի համար մենք բարձրապես բարդավոր ենք սա անելու սա հաջույք չէ սա հաջույք չէ սա մեր բարդականությունն է ձեր առջև Եվ մեր բարդն է դեսնել նոր սերունդը ժպիտով, աշխատադեղով, հերանգարով եւ Հայաստանը որպես լիդեր տարածաշրջանային, ռազմական, անվտանգության, մշակույթի, գիտության, կրթության եւ դիվանագիտական։ Եվ այդ լիդերը կարող ենք դառնալ, բայց դրա համար այս կուսակցապետությունը անօրեն պետք է քանդվի։ Եվ ինքը այդ նախաշեմին է եւ ինքը դա գիտի։ Որտեւ ընդրակերծարարությունից մինչեւ ունեզրգում ահկադությունից մինչեւ արդակարգ ինքն է գրում իր հանցագործ քաղաքականությամբ այդ պատասխանատվությունը։ Եվ ես որ եկել եմ Պաշտոնից դուրս իշխանությունից դուրս քանի տասնամյակներ ավելի ազատ կարող եմ խոսել։ Բայց ես պատկերացնում եմ թե Արցախի հերոս գեներալ Օհանյանի, Օսկանյանի համար որոնք ավելի երկար տարիներ եղել են իշխանության մեջ, ծառայել են պետությանը անմնացորդ, թե ինչ իրենք պետք է սկացած լինեն, տեսած լինեն, որ հասկանան, որ մենք այս պայքարը պիտի դանենք թե ճակատի վրա, թե փողոցում Ժողովրդի կողքին եթե պետք է բանդերում ասված չդա բայց ապրիլի 2-ին մենք բարձրագույն բարդավոր ենք ունենալ այդ նոր Հայաստանը եւ դրա համար թասիբը սոս քոսք չի թասիբը նորածին է թասիբը մեր վաղվա օրն է թասիբը սկյուրքի վերաթարցն է մեր արդակախտած Բարեկամների վերաթարցն է հայրենի երկիր։ Եվ հանուն հաց բերողին, հանուն մեր բանդարգյաններին, հանուն ծառայող զինվորներին, հանուն նրանց, ովքեր իրենց կյանքը տվել են մեր հայրենիքին ազատության համար, արդարության եւ ապակայի համար, մենք այս պայքարը շարունակելու ենք իգադար։ Շարունակելու ենք մինչև որ կուսակցապետությունը ենթարկվի պատասխանատվության եւ վերջապես ապրիլի 2-ին ժառանգությամբ համախմբմամբ եւ հաղթանակով
մենք բերենք այդ օրը, որը շատ մոտ է, երբ մենք կժպտանք լիարժեք, երբ բարեգործությունը կլինի սրդի դելատրանք, ոչ թե քարոզարշավի բան։ Եվ ահա այսպես, սիրելի հայրենակիցներ, մենք միասին կանգնած ենք, որպես զինվորներ, որպես համակաղակացիներ, արդարություն աշխարհում, արդարություն տանը, մենք վերադարձել ենք այս դաշտ, հաղթական դաշտ, որտեղ դուք թույլ չտվեցիք, որ իջեցնեն իրենց խփած, ցանկացած խփածը, և դուք ցույց տվեցիք, որ այստեղ է ապրում արժանապատվության, ազատության և աբակայի բանալին։ Գեցե Գյումրին, գեցե Շիրակը, գեցե Հայաստանի հիմնադիրը։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, հարգելի բարեկամներ, շատ կարճ մի պատմություն արդիքում ապարան ջոկատի հրամանատար Ռազմիկ Պետրոսյանը մի կարճ բան հիշեց պատերազմի, Ղարաբաղյան պատերազմի դրվագներից մեկը հիշեց, ասես հրամանատարներով հավաքվել էինք և մեկը հարցրեց, ասես ինչ ենք անելու հաղթանակից հետո։ Պարզվեց, որ մենք այս 600, 700, 500 տարի այնքան լուրջ փորձ ունենք պարտությունից հետո մեր անելիքի մասին, հաղթանակից հետո չգիտեինք ինչ պետք է անենք։ Եվ հիմա ես ներկայացնելու եմ, զիջելու եմ խոսափողը հայկական բանակի, հաղթած բանակի, հաղթանակի բերկրանքը վայելած զինվորականներից, առաջիններից մեկի, ով որ գիտի հաղթել և հիմա մեզ բոլորիս կասի, թե ինչ ենք անելու հաղթանակից հետո։ Զորավար Սեյրան Օհանյան։ Շնորհակալություն։ Բարո ձեզ, սիրելի շիրակցիներ, սիրելի գյումրեցիներ, կարող եմ հարց տալ, ինչ խենք? Շատ լավ ենք, քանի որ միասին ենք, ուրեմն շատ լավ ենք, քանի որ մենք մեր առջև ծրագիր ենք դրել, որպեսզի ապրիլի 2-ին միասնաբար ձևավորենք նոր պետական համակարգ, նոր կառավարման տեսություն և դրա շրջանակներում նոր իշխանություններ, որոնք որ մեր երկրի ապագան երկարատև տարիների համար ավելի բարեկեցիկ կդարձնեն և ավելի զարգացող կդարձնեն։ Եվ ուստի ուզում եմ ասել, որ մեր թիմի համար, որի առաջնորդները բավականին փորձառու և իմաստուն անձնավորություններ են, առաջին հերթին հանձինս Ռաֆի Հովանեսյանի, որպես առաջամարտիկ, որպես համարձակ ըմբոստ անձնավորություն և վստահության մեծ քվե ձեռք բերած և նաև մարդկային լավագույն կերպար։ Նրա ենթակայության տակ Արմեն Մարտիրոսյանին, առաջամարտիկ, լավագույն ընկեր, լավագույն քաղաքականության առաջամարտիկ, Վարդան Օսկանյանին, որպես հայ դիվանագիտական դպրոցների առաջնորդ, հիանալի բանակցող և նրա ղեկավարության տարիներին Հայաստանի անձնական արժանապատվության դիրքերում կանգնած անձնավորություն և Ղարաբաղի ինքնորոշման գաղափարը ամրապնդած անձնավորություն։ Անկասկած նաև մեր թիմի մեջ են ռեցինգային բոլոր պատգամավորական թեկնածուները, որոնք որ ձեր համերկրացիներն են և նրանք լավագույն անձնավորություններ են, ներկայացնում են Շիրակը, ներկայացնում են Գյումրին, ավելի մոտ են կանգնած ձեզ և նրանցից յուրաքանչյուրին դուք ավելի լավ գիտեք։ Եվ մենք էլ հպարտանում ենք, որ վերջին ժամանակահատվածում հենց նրանք են մեր ընկերները, մեր գաղափարակիցները, մեր համակիրները, որոնք ձեր հետ միասին այս երկիրը տանելու են դեպի առաջընթաց։ Իհարկե մենք գիտենք ինչ ենք անելու հաղթելուց հետո։ Ես իմ աշխատություններից մեկում 21-րդ դարի բանակը գիրքը, որ գրել եմ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի մասին, մեկ վերլուծություն եմ արել։ Որն է այն ամենակարևոր պատճառը, այն միակ պատճառը, որ մենք այսքան տկար ենք, տարիների ընթացքում
պատմությամբ մաքարել ենք, պայքարել ենք, բայց ասքան փոքր ենք, թե տարածքով, թե նաև բնակչության քանակով։ Ես եկել եմ այն եզրակացությամբ, որ վտանգի պահին մենք միասնական ենք։ Միասնական ենք այնպես, ինչպես հայ ժողովուրդը իր պատմությամբ մեզ փոխանցել է այդ գենը, լինել միասնական։ Միասնական ենք եղել երկրորդ աշխարհամարտի ընթացքում մեր զորավարների կամքով, մտածելակերպով, ռազմական արվեստի իմացությամբ, որոնք որ հաղթական ելք են բերել ամենամեծ աշխարհամարտին երկրագնդի։ Միասնական ենք Արցախյան ազատամարտի ժամանակ եղել եւ միասնական ենք նաեւ այսօր բանակի հետ միասին քառորյա պատերազմի մասնակիցներով։ Եվ այդ սերունդների հաջորդականությունը մեր համար ամենակարևոր արժեքն է եւ մեր համար համահավասար հարթության վրա են եւ մեծ նշանակություն ունեն մեր բոլոր պայքարի մասնակիցները, բոլոր ազատամարտիկները, երկրապահները, վետերանները, հայրերից սկսած մինչեւ քառորյա պատերազմի մասնակիցներ, բայց միայն մեկ տարբերությամբ, որ խաղաղ պայմանները լիարժեք չենք օգտագործում ապագա սպառնալիքներին դիմագրավելու համար։ Ոչ լիարժեք ենք օգտագործում։ Իհարկե կարող ենք ասել, որ նորօրյա պատմության մեջ մենք մեր ժողովրդին տարանք այն ուղով, որով նոր նա ուզեց՝ ազատություն, անկախություն, ստեղծեցինք պետական կառույցներ։ Եվ այդ կառույցները այսօր գոյություն ունեն, բայց ոչ լիարժեք են իրենց հնարավորությունները օգտագործում ապագա սպառնալիքներին դիմագրավելու համար։ Հաղթանակի բերկրանքից հետո դժվարագույն աշխատանք է մեզ բոլորի սպասում։ Դա է իմ պատասխանը, զոր ու գիշեր աշխատանք, այնպես ինչպես մեր տնտեսական ծրագրի մեջ է նշված։ 365 օր գաղափարով դա նշանակում է, որ 365 օր մենք ձեր կողքին ենք լինելու, բայց միևնույն ժամանակ զոր ու գիշեր 365 օր գիշեր ցերեկ պետք է տանջվենք, աշխատենք, որ կարողանանք մեր համերկրացիների վիճակը բարելավենք, բարեկեցիկ կյանք ստեղծենք, տնտեսությունը ազատականացնենք, որովհետև տնտեսությունը, եթե համեմատության կարգով համեմատենք, զինվորի ձեռքի միակ գործոնը սենքն է, որը հաղթական ելք է բերում։ Տնտեսությունը մարդու ձեռքին այն միակ զենքն է, որը որ պետք է նաև հաջողություն բերի խաղաղ պայմաններում, խաղաղ արարման ժամանակ մեր ժողովրդի համար։ Այդ առումով տնտեսական ազատականությունը, պայքարը արատավոր երևույթների դեմ, մանավանդ մենաշնորների դեմ, այսինքն մեր տնտեսության մի զգալի մասը կուտակվել է շատ քիչ մարդկանց մոտ, եւ այդ քիչ մարդկանց մոտ կուտակված մենաշնորը առաջին հերթին արտահայտվում է հենց սահմանային, մաքսային կետերում, այնտեղ են ձևավորվում այդ արտոնյալ պայմանները, որի շնորհիվ նրանք գերշահույթների միջոցով դառնում են ոչ թե քաղաքակիրթ շատ շատերը, քաղաքակիրթ գործարարներ, այլ օլիգարխներ, ինչպես ընդունված է մենք ասել։ Մեր տնտեսության զգալի մասը, որը որ պետք է ձևավորի միջանկյալ խավը, միջին խավը, մեր մոտ գրեթե բացակայում է, փոքր եւ միջին բիզնեսի բացակայությունը, եւ մենք դրա համար 5 տարով արտոնություններ ենք ստեղծելու, ազատելով միջև 60 միլիոն շրջանառության մեջ գտնվող բիզնեսը, որպեսզի նրանք կարողանան առարել, այդ զենքը օգտագործեն եւ իրենց համար բարեկեցիկ կյանք ստեղծեն։ Այդպես միայն մենք կարող ենք ստիպել, որպեսզի քաղաքակիրթ բիզնեսով զբաղվելով, հարկեր մուծելով, մենք ավելացնենք մեր բյուջեն, ստեղծենք միջին խավը, որպեսզի նաև աղքատների քանակը մեր երկրում կչանա։ Մենք ստեղծելու ենք այնպիսի պայմաններ, որպեսզի մեր երկրի համաչափ զարգացումը մենք գերակա խնդիր դարձնենք։ Երկար տարիներ Հայաստանի Հանրապետության կառավարության գերակա խնդիր է եղել տարածքների համաչափ զարգացումը, բայց մենք տեսնում ենք արտագաղթի հետ միասին արտահոսք է տեղի ունենում սահմաններից դեպի կենտրոններ, դեպի մայրաքաղաք։ Դա նշանակում է, որ այդ համաչափ զարգացումը, թե տարածական, թե աշխարհագրական, թե նաև ոլորտային և բովանդակային առումով մեր մոտ գոյություն չունի։ Դրա համար մենք մարզերում և նաև սահմանամերձ բնակավայրերում այդ արտոնությունների տրամադրումը մենք շարունակելու ենք։
Ժողովրդագրական խնդիրները մեր ամենակարևոր խնդիրն են։ Արտագաղթի մասին խոսեցինք եւ մենք բազմազավակությունը խթանելու համար ստեղծելու ենք պայմաններ, որպեսզի յուրաքանչյուր երեխայի, ծնված երեխայի համար, ավելացնելով նպաստները, առաջին երեխայի համար 100,000 դրամ կրկնապատկելու ենք, երկրորդ երեխայի համար մնալու է նույնը 500,000 դրամ, երրորդի համար 1 միլիոն, չորրորդի համար 2 միլիոն դրամ։ Բացի դրանից մայրական կապիտալի գաղափարն ենք ներդնելու, այսինքն 4-րդ երեխա ծնվելուց հետո յուրաքանչյուր ընտանիքին տալու ենք 3 միլիոն դրամ մայրական կապիտալ ինքնորոյն տնորինելու համար, եւ ամսական հատկացվող 18,000 դրամը մորը դարձնելու ենք 30,000 դրամ, 2 տարուց հասցնելով 3 տարու, անկախ նրանից մայրը աշխատում է թե չի աշխատում, այսինքն ժողովրդագրական խնդիրների լուծման համար լուրջ աշխատելու ենք։ Այստեղ ասել եւ նորից ես ուզում եմ կրկնել հետեւյալը, որ մեր անվտանգության ամենամեծ գաղափարը դա օրորոցային վրեժն է։ Վրեժ պետք է հայտարարենք օրորոցով։ Եթե մենք չշատացնենք մեր բնակիչների քանակը, մենք չենք կարող անվտանգություն ապահովել։ Այդ առումով նաեւ Սփյուռքի համախմբումը Հայաստանի Հանրապետության շուրջը ամենակարևոր խնդիրներից մեկն է լինելու մեր մոտ։ Միայն մեկ պայմաննով Հայաստանը առանցք պետք է լինի օրինականության, վստահության մթնոլորտի, եւ Հայաստանը առանցք պետք է լինի Սփյուռքի համախմբման, եւ նաեւ անձնական օրինակի, եթե Հայաստանը օրինակ չլինի արտարության, Սփյուռքի մեր եղբայրներն ու քույրերը չեն գալու, ներդրումներ չեն լինելու, մենք չենք կարողանալու նաեւ մեր տեղի միջոցները հայտնաբերենք եւ օգտագործենք մեր երկրի տնտեսությունը զարգացնելու համար։ Մենք իհարկե ուշադրություն ենք դարձնելու մեր բնակիչների աշխատավարձերին, կենսաթոշակներին, ավելացնելով նա եւ տնտեսության զարգացման բացասական երևույթների ազդեցության տակ նաեւ ինդեքսավորում ենք իրականացնելու։ Այս ամենը մեզ կբերի նրան, որ մենք կարող ենք մեր երկրի, մեր համերկրացիների համար այսպես նորմալ պայմաններ ստեղծենք, բայց այս ամենից զատ, սիրելի գյումրեցիներ, մեր համար ամենակարևոր արժեքը մարդն է լինելու։ Քիչ առաջ մենք խոսում էինք, որն է այն արժեքավորը, որ հենց այս տարածաշրջանի համար է՝ ջուրը, օդը, աշխարհագրական դիրքը, գյումրեցու այս տարածաշիրակի տարածաշրջանի համար ամենամեծ արժեքը դա մարդն է, գյումրեցին իր սուր մտքով, հումորի զգացումով։ Եվ այս ամենը հաշվի առնելով մենք պետք է այս հենց այս պահին հիշենք այդ ամենը, մարդ ասածը։ Գյումրեցին այսպես է ասում. Իսան նուրդից կեղնի, իհարկե գյումրեցի։ Մենք այս առումով եւս մեկ անգամ ես ուզում եմ ճշտ ամրապնդել այն խոսքը, գյումրեցում բոս կեցվածքը, համարձակ արարումը, գեներով մեզ փոխանցած ստեղծագործական միտքը մենք պետք է օգտագործենք իշխանությունը ոչ թե ձեզ վերադարձնելու, այլ ձեզ տալու, որպեսզի ձեր հետ միասին նաև ձևավորենք այդ կառավարման պետական համակարգը, արդարություն մտցնենք։ Քիչ առաջ խոսում ենք այն բոլոր արատավոր երևույթների մասին, որոնք որ կան մանավանդ այս նախընտրական ժամանակահատվածում, ընտրակեղծ արարություններ, չգիտեմ, ընտրակաշարքներ, բերեք մենք մեր երեխաների ապագան չվաճառենք, բերեք չվաճառենք, մեկ անգամ ըմբոստ կեցված ցուցաբերենք եւ ընդմիշտ մենք կապահովենք այն ազատությունը, այն արդարությունը, որը որ գոյություն ունի։ Չի կարելի համարձակ մարդը, համարձակ իշխանությունը, ուժը չի կարող այնքան մանրախնդիր լինել, որ նույնիսկ էլեկտրականություն չտրամադրի։ Կանգնած ենք այ մեծանուն վարպետի իմաստունի, որը որ խոսքի, մտքի, ազատության, նաև հոգու, խղճի ամենամեծ վարպետն է եղել։ Եթե նա այստեղ լիներ, կասեր, հայ, հայ, իմացեք, միայն արդարության մենք կարող ենք հասնել հաջողությունների։ Այնպիսի երկրներ, ինչպիսիք Հայաստանն է, որոնք որ չունեն ճանապարհներ դեպի ծով, արտաքին
մեծ նախագծերից չեն օգտվում տարածաշրջանային, չեն ճունեն ենթակառույցներ, բնական պաշարներ, այսպիսի իրավիճակից նրանք դուրս են գալիս միայն ու միայն արդարության հաշվին, բայց ոչ այսպիսի դանդաղ քայլերով։ Մեր իշխանությունների մեջ գտնվող մարդկանցից մի քանիս ասում են, էվոլյուցիոն ճանապարհով մենք պետք է հասնենք փոփոխությունների, միթե էվոլյուցիոն ճանապարհով են սպառնալիքները գալիս դեպի մեզ, դանդաղ մարտահրավերները այնքան արագ զարգացման տեմպեր ունեն, որ մենք իրավունք չունենք, մենք թռիչքային արագ որոշումներ պետք է կայացնենք, որ հասնենք հաջողությունների։ Ժամանակակից այս ընտրակարգը, որը որ գոյություն ունի, այսքան փողոցային կենցաղային մակարդակի իջեցնելով մենք չենք կարող հասնել լիարժեք իշխանության ձևավորման, որոնք որ կմտածեն մեր արտաքին քաղաքականության, մեր ներքին քաղաքականության, Ղարաբաղի հարցը մեր համար կլուծեն, կորոշեն այն հիմնական գերակայությունները, որ անհրաժեշտ է նաև մեր միջազգային երաշխիքների ձևավորման համար, այսինքն ունենալով ռազմավարական գործընկեր Ռուսաստանի Դաշնությունը, նրա կազմում նրա հետ միասին գլոբալ անվտանգային խնդիրներ լուծելով, նաև համապատասխան միացյալ զորախմբի կազմում, հաշվի առնելով նաև այն մեծ արժեքը, որ մենք երկրագնդով մեծ սփռված ունենք համերկրացիներ արևմուտքում, Ամերիկայի միացյալ նահանգներում, նրանց հետ լիարժեք հավասարակշռված փող շահավետ քաղաքականության իրականացմամբ բարձրացնենք մեր երկրի կշիռն ու վարկը, միայն այս դեպքում մենք կարող ենք հասնել հաջողությունների։ Մենք կանգնած ենք լինելու յուրաքանչյուր մարդու պատվի պաշտպանության բնագծերում, և մենք այդ գործի առաջամարտիկն ենք լինելու, հարգելի սիրելի գյումրեցիներ, կրակը վերցնելու ենք մեր վրա, և դրա համար մենք մեր թիմակիցները ունենք այդ վճռորոշությունը, ունենք այդ ամուր բռունցքը գնալ միջև վերջ։ Դրա համար հաղթանակից հետո ինչ ենք անելու, ես ասելու, պայմաններ ենք ստեղծելու, անընդհատ հաղթելու, իսկ այդ անընդհատ հաղթանակները բերելու համար պետք է զոր ու գիշեր աշխատենք, իսկ զոր ու գիշեր աշխատելու համար մենք ձեր շարքերում պետք է լինենք, զգալով այն դառնությունները, այն ցավը, որը որ գոյություն ունի մեր ժողովրդի մոտ, միևնույն ժամանակ խելացի կերպով ղեկավարելով մեր համերկրացիներին։ Հաջողություն բոլորիս, ժառանգություն, համախմբում, հաղթանակ, հաջողություն բոլորիս։ Շնորհակալություն, հարգելի քաղաքացիներ, շնորհակալություն, ստեսուն, մինչև նոր հանդիպում, հաղթանակ։ Սիրելի գյումրեցիներ, հավանացեք, պարոն Ռաֆի Հովանեսյանը պատական մարդու հետ գործ չի բռնել, երկար պրպտել, որոշել է, թե ինչ չի կարող։